Ghost Beat. AKM Records, блядь. Та-я-я-я-я-я-я-я-я. Танцоры, шасташ, е-е. Е-е. AHM Records. Հարակատ բատարավ եքին ադորաս միսլ, դարոխիրի տանել ռուշանի է բանոմ է ժիզն, շայտոնը ու մեդա թնամոն է հարակատ, սալոմատի բոշա խրդոխոհա մեվնի բարակատ, մարա հոչյամ է կուդակի կալոն կադակ բայագապ, ռահի ռոստա բկը բախաբ, նագարդի բաչապ, Nasihat, baguft dar konesan alima, yakhlish dagushi mardamayan doza kalima, guyoki da maktab notugri meti antalima, mali mega tarbi arasos ko usishtani ma nekimo, namedonem ki mavzu sporni, da hama holat gnagor et taraf bi sporna, khatanagi chorvalet ki ayaqi b dama, shapalog yo dar me ada sari dama, alo qada platon, akabagi to platok, ba fikro isol intera mezana platon, ay okhire kino na bda sadoy kucha, khati bachay ocha, sidi sagoy kucha, abacha, t parchama Դիտե օլի դա դաստ Մորեպ կադեմ դա կուչա գույո բդե դա դաստ Բարխասը մովելի խումրի շոնդոդ եմ դա ամա Դպոյա պել եմ ռազի դա կնեքովի դա ամա Ամա, ամա բես ոյ բի ռեպ շիտ Կուլի գեն է ռեպը դի ճասով ամա ռեպ չիկ Չոյատ նոտող ամոդ եմ դա օխիրի թունել Մոյա էլտի մոս նա կոնքի բաս կունիմ բլետ Ուշկոն պլատոն ակո Պետագոգ լոչ է խոդատիր ինոյա քոր Սավարոյի ինոյա մանարավ պոսիա Սով ճապալակ, սով նոզիա բլետ Բոգու սոդամա սատ շարնես, վկտատով ու տաբապրիով մի ասատ դա վասատ Կամթարման իսպրալով էիս, բո ամորա սուկա բազաբոնի ռուսին անավիս Չիբան ամե վամիքի է վայզադագի ակրասկատա, ավա լայրու ի գրամատիկան ավիս դոսկադա անաբատ Արուսը բինաս ռոչքոտա բգապ սևդա կավալերի մա այշ խարագի հոտո այ իշկ Չիկալի մա եվ ազբենի հայոչի դիլո դա վիբրացի ասարո դա ռեժիմի պալյոչի դմա հայրոնում բարոյի չի վախադարուս գնագոր այդ Նավատ վոյիզի նարոշ ենի ադաս արոշ բորայ թոզոզան այդ ասիդայոմատ բամեգու նախշիտ Եոքի նավշամ եխապիվո մեգի ուշրան գիրաշիտ Թմարակի դատ